Քիշնևի անհանդիպման մասին այժմ հեռախոսակապով կմիանանք Ստեփանակերտ զրուցելու Արցախյան շարժման մասնակից հասարակական գործիչ Գագիկ Ավանեսյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսյան, որ ժամանակ գտաք մեզ միացաք։ Քիշնևում հնգակողմ հանդիպումից հետո խոսվեց այն մասին, որ հուլիսի 21-ին Բրյուսելում նոր հանդիպում է լինելու, երեկի թիվս այլ հարցերի քննարկվել են նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման անհրաժեշտությունը, իսկ Նիկոլ Փաշինյանը CNN-ի հետ զրույցում հայտարարել է, որ այսօր Հայաստանի գլխավոր խնդիրը Լեռնային Ղարաբաղի իրավիճակն է, որքանով է Արցախը հասկանում իրավիճակի նրբությունը և որքանով են հա պատրաստ Ստեփանակերտ Արցախցիները հասկանում են օրժության չափը, ու հենց դրանով է կապված, որ համարյա թե կես տարի է արդեն շրջափակման մեջ արցախցիները դիմանում են որևէ մի բողոքի ցույց չկա, արտահայտություն չկա, որ մենակ վերաբերում է քաղաքական հայտարարությունների Փաշինյանին, դրա հետակապված, դրա համար արցախցիները իրաց բաժին բեռը կրում են, պատասխանատությունը վերցրած իրաց վրա, քաղաքական արցախի շուրջ քաղաքական պրոցեսները, սենց ասենք, տրամադրված է Հայաստանի իշխանություններին, Հայաստանի իշխանություններն են դրանով զբաղվում, բայց միանշանակ Արցախի իշխանությունները ու Արցախի ժողովրդն են պատրաստ նաև իրաց բաժին քաղաքական պրոցեսներին մասնակցելու, ընդ որում ասենք անհամբեր սպասում են Ադրբեջանի հետ բանակցություններին, պեն որը սեղանի վրա է, պեն առաջարկները որը սեղանի վրա է, ես կասեմ, որ Արցախի իշխանությունները պատրաստ են։ Ինչ վերաբերում է Հայաստանի վիճակից, էլի հասկանում ենք, ինձ ասեք, իրոք Հայաստանի վիճակը այդքան էլ գովելի չի, բայց հարցեր կա, որ Հայաստանը միանշանակ որևէ մի ձևի չպիտի գնա զիջումներին, դա վերաբերում է ոչ միայն անվտանգության, այլ նաև քաղաքական զարգացումների, քաղաքական հայտարարությունների ու նաև բանակցային պրոցեսի Արցախի շուրջ, թեկուզ և Հայաստանի տարածքի վերաբերյալ, դա պիտի միանշանակ Հայաստանը որևէ մի զիջումների չգնա, կապ չունի, որ պարտված երկիր են, մենք մեր իրավունքներից չպիտի հրաժարվենք։ Դա ես սենց ասեմ, քննարկել։ Պարոն Ավանեսյան, այս հանդիպումների ֆոնին Զաքիր Հասանովներ հանձնարարել շարունակել Արցախի պաշտպանության բանակի մոնիթորինգը և խոսել է Բաքվի կողմից ձեռք բերվելիք նոր զինատեսակների մասին, մասնավորապես անհանգստացնող է այն, որ Հասանովը հայտարարել է նաև, թե իբր պետք է պատրաստ լինեն անհապաղ և վճռականորեն կանխելու ցանկացած հնարավոր սադրանք, Ադրբեջանը արդյոք նման հայտարարությամբ ինչ-որ նպատակ ունի, դա ռազմական գործողություններն են, թե իր դիրքերը այս պահին ավելի բարձր պահելը, Արցախում ինչպես են մեկնաբանում Հասանովի այս հայտարարությունը։ Մենք գիտենք ով է մեր թշնամին, միանշանակ իրաց հայտարարությունները նպատակ ունի արտաքին քաղաքականության վերաբերյալ ցուցաբերել կամ ասեք հավասարության նշան դնել Հայաստանի կամ հայկական Լեռնային Ղարաբաղի ուժերի ու Ադրբեջանի կատարող սադրանքների ու այս արձակումներին, որտեղ սադրանքները միայն անում են ադրբեջանական կողմը անում, մենք տեսնում ենք, միանշանակ մենք պիտի միշտ պատրաստ լինենք արձակումների, մենք տեսնում ենք ցանկացած հանդիպումից առաջ, հանդիպումից հետո սրացում է կատարվում շփման գծում, ստեղ Հայաստանի սահմաններում, ու մենք պիտի պատրաստնենք, ու մենք էլ պիտի զինվենք, ու մենակ ասեք Զաքիր Հասանովի ես վերջի հայտարությունը չի ասենք, մոտ մի շաբաթ 10 օր առաջ Ալիևն էր բողոքում, որ Հայաստանը զենք առնում, բա պիտի առնի, բա ինչա, նոր էլ իրաք հայտարարում, որ 500 միլիոն դոլարով ավելացնում են իրաց ռազմական բյուջեն, իրանք զինվելու են, մենք էլ պիտի իրաց զուգահեռ զինվենք ու պատրաստ լինենք խաղաղությամբ պայմանագիր չլինելու, բանակցությունները գնալու են, ամիսներ, տարիներ ատևելու, մենք պիտի պատրաստենք խաղաղությամբ պայմանագրի շուրջ բանակցությունները,
ոչ մի ձևի մեզ չպիտի մեզ թույլացնի կամ հույս պահի, որ ինչ որ ինձան փոխվելու է։ Մեր ճշնամին Ադրբեջանը ու ցանկացած պահի, երբ տեսան, որ պահը եկավ, իրաք նորից արձակվելու է։ Իրաց նպատակը մենակ Արցախը պանցյուրկիզմի ծրագիրը, ոչ հայկական որևին պետություն չպիտի լինի։ Ես ախեն իրաց նպատակը։ Պարոն Ավանեսյան, ինչ ելք են տեսնում Արցախում հա ստեղծված իրավիճակից, որովհետև դուք նշեցիք Ալիևի մասին, նա Ստեփանակերտի հետ երկխոսելու փոխարեն Արցախի պաշտոնյաներին առաջարկում է հրաժարական ներկայացնել, լուծարել պետական մարմինները։ Արայիկ Հարությունյանը սակայն չի ներկայացնում հստակ պլաններ, թե ինչպես է հա լուծում տեսնում ստեղծված իրավիճակից։ Սամվել Բաբայանն էլ ասում է, որ Բաքվի հետ պետք է ուղիղ երկխոսել, ի վերջո Նախ եւ առաջ ասեմ, որ Սամվել Բաբայանը չի ասում, որ պիտի երկխոսեք, դա միջնորդներին են ասում, որ պիտի Ստեփանակերտն ու Ադրբեջանը երկխոսեն։ Հարցը նրա համար Ադրբեջանը գնալու է քայլին, թե չէ։ Սամվել Բաբայանը ուրիշ բան է առաջարկում, ինչ որ ձևի չափով ինտեգրում, տնտեսությունը իր հետ կապել, բան էտի, որ անընդունելի է կողմից առնվազն համարվում։ Ինչ վերաբերում Արայիկ Հարությունյանի, այն ես չեմ կարող ասեմ ինչա մտածում, բայց ասեմ հանդիպումներ կազմակերպում է հետ այն շրջանակների հետ հանրության տեսակետները ասում է, բայց մենք պիտի նաև նկատի ունենանք, որ քաղաքականությունը կա հանրային, ասենք հանրանացվող, ասենք այդ մտքերն ա գաղափարներ, կա ասենք ստվերային, որը պարտադիր չի դուրս գա ասպարես, ավելի շուտ այսօր վրա գնում այդ ստվերային զրույցը, բանակցությունները։ Ալիևի հայտարության վերաբերյալ ես կասեմ այսենց էլ, մենք եթե Ալիևի ամեմի առանձին հայտարություն վերցնենք, փորձենք մեկնաբանենք, դա շատ անշնորհակալ գործ է։ Մենք Ալիևի հայտարությունները պիտի փաթեթում նայենք։ Ալիևը ամեմի հայտարությունից հետո երևում է, որ իրոք ինքը ոնց որ զգացում է, որ ինքը զգում է, որ չկնաժամային վիճակի մեջ է, տագնապի մեջ է։ Որը այս հայտարարությունները մեկը մյուսին ակնկալում են։ Նախ եւ առաջ ասում է, որ Ադրբեջանը բան Լեռնային Ղարաբաղ Հանրապետություն չկա։ Հետո ասում է, այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հաստատի տենց դառնում, թե կուզե Հանրապետություն բառը չի օգտագործում, նախագահ գահազնի պատգամավորները հրաժարական տան ազգային ժողովի, եթե դեպքում եթե հանրապետություն չկա, ի՞նչ ազգային ժողովի մասին խոսում, ի՞նչ նախագահի մասին անանում։ Սա ես կասեի խուճապի ճիճա բանի կողմից, Ալիևի կողմից, ես տենց եմ տեսնում ու շատերին են տենց տեսնում, իմ կարծիքով տենց է, պիտի մի քիչ հանգիստ դրամայինք, բայց պատրաստ ենք ու վերադառնալով ասի Քիշնյովի բանի, հետ շատ հետաքրքիր է, որ այդքան զրույցից հետո Միշել է հենց ասել, որ քննարկող հարցի կարևորը, ասենք, կամ կենտրոնում հենց Արցախի բնակչության իրավունքներն էր, անվտանգությունը։ Դա շատ կարևոր հարց էր, որովհետև մեր ինքնորոշման իրավունքը նույն իրավունքն է, մեր ինքնակառավարման իրավունքը նույն իրավունքն է, ասենք, մեր ես նույն ազգային ժողովի նախագահ, սա մեր ինքնակառավարման ձևն է, որը մեր Արցախի բնակչությունը հանրակրկներով որոշելա, որ մեր ինքնակառավարման ձևը սա է։ Այն ինքնակառավարման ձևը, դա որը մեկի կողմից դա հաստատել պետք էլ չէ, ասենք, էլի ցանկացած փոքր ազգ ինքնակառավարման մոդելը ընդունում, ավելի ու դա շատ լավ հասկանում է, դրա համար ասենց հայտարարություններ անում, փորձելով բնակչության, Արցախի բնակչության սրտի մեջ ուղղել շնչի, որը իմ կարծիքով չհաջողվեց, ես մարդկանց այդ զրույցում եմ, չի հաջողվել։ Պարոն Ավանեսյան, եթե ամփոփենք զրույցը, Բերձորի միջանցքի ապաշրջափակման շարժման մեկնարկի մասին եք հայտարարել, կարճ կներկայացնեք, որն է դրա գլխավոր նպատակը։ Շարժումը վեր քաղաքական շարժում է, որը մին կուսակցություն, որը մին քաղաքական ուժ, եթե միանալ ես շարժման, պիտի իրաց ամբիցիաները փոխ դնի, սա համաժողովական շարժում է, խաղաղ շարժում է, անհնազանդության ձևով մենք հիմնական նպատակը նա է, որ ապաշրջափակեք Բերձորի միջանցքը, անցակետը պիտի վերացվի դեղից, ճանապարհային քարտեզը կա,
մենք շտաբը հիմնական շտաբը լնելու է Ստեփանակերտում, շտաբը լնելու նաև Երևանում, Կորնիձորում, երևիտե տեղ գյուղում էլ, գորիսում էլ միգուցե, մենք նոր ենք սկսել, արձագանքները կան, ռեսուրսները կան մարդկային, բայց մենք կցանկանայիք կոչանայիք մեր ժողովրդին, միանային, ու այնա մասշտաբ, ու այնա ծավալ այս գործողությունը սկսենք, ու հիմնական նպատակը ապաշրջապակումն է, ապաշրջապակումից հետո շարժումը դադարեցնելու է իր գործունեությունը, նենց չի, որ սա հետո վերածվելու է որևէ մի քաղաքական ուրիշ շարժման։ Այս է հիմնական նպատակը, որ մաքսիմալ կարողանանք մարդիկ հասկանան ու միանան, որ որևէ մի անձ չփորձի ստեր ինչ-որ դիվիդենդներ ձեռք բերի, կամ ինչ-որ դրամար, մենք սենց ենք որոշել։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսյան, որ կապով մեզ միացաք, ես հիշեցնեմ, միացել էինք Ստեփանակերտ ու զրուցում էինք Արցախյան շարժման մասնակից հասարակական գործիչ Գագիկ Ավանեսյանի հետ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, մնացեք առաջին լրատվականի հետ վերջին լուրերը, առաջինը իմանալու համար ու մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-ի անալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնը ավելի լսելի լինի։